Ներկայացնում ենք հեղափոխական Triple Slicer-ն իր երաֆունկցիոնալ սայրով։ Triple Slicer-ի օգնությամբ ժյուլենի պանիրը կարող եք քերել նրբագույն բարակությամբ։ Սա բոլորովին նոր հարթություն է ձեր խոհանոցում։ Խնդրեմ, ինքներդ համոզվեք։ Սրանից հետո պանիրն ուղղակի կհալչի ձեր բերանում։ Սա է ժյուլենի ողջ գաղտնիքը։ Նման արդյունքի հասնում են միայն մասնագիտական կտրող գործիքները։ Տեսակ թե որքան հեշտ է եւ ինչ արդյունքի հասանք։ Այսօրվանից դուք ինքներդ կարող եք նման արդյունքի հասնել Triple Slicer-ի օգնությամբ։ Նրա երակի սայդերի և բազմաֆունկցիոնալ կողային սայդերի շնորհիվ կարող եք կտրել, քերել, շերտատել, ինչպես նուրբ, այնպես էլ հաստ շերտերով, ինչպես կարճ, այնպես էլ երկար թելիկներով։ Սա իրոք անհրաժեշտություն է ձեր խոհանոցում, այնպես որ մի վարանեք, պատվիրեք հենց հիմա։ Մի փոքրել պանիր քերեք շվեդական աղցանի համար։ Սա ձեզ հաստատ դուր կգա և կդառնա ձեր անբաժանելի ընկերը խոհանոցում։ Օգտագործումը հեշտ է, արագ և պարզ։ Բռնակի դիզայնը թույլ է տալիս և ձախլիկներին, և աչլիկներին առանց դժվարության աշխատել։ Ահա, խնդրեմ, հեշտությամբ սահում է։ Հիմա մի խնդրանք ունեմ։ Դու ինքդ փորձիր, որ ուղղությամբ քեզ հարմար է։ Անհավանական է, այսպիսի բարակություն և ձախ ձեռքով, հիմա նույն արդյունքը կստանանք նաև աջ ձեռքով։ Հոյակապ է, տեսակ թե որքան հեշտ է և ինչ արդյունքի հասանք։ Հոյակապ է, շատ կարճ ժամանակահատվածում միլիմետրի հաստությամբ պանրի շերտերը հապվում են մեկը մյուսի հետևից, նման բարակության ոչ մի քերիչով չես հասնի։ Տիկնայք և պարոնայք, պարմեզան պանիրը թելիկների վերածելու համար հարկավոր չէ խոհարարական թանկարժեք գործիքներ գնել։ Triple Slicer-ի օգնությամբ դուք ինքներդ կարող եք նման արդյունքի հասնել։ Զանգահարեք կամ պատվիրեք հենց հիմա և ստացեք ձեր 3-1-ում Triple Slicer-ն իր երաֆունկցիոնալ սայրով, հարմարեցվող գլխիկով և յուրահատուկ բռնակով։ Սա ձեր խոհանոցի պարտադիր բաղկացուցիչ մասը պետք է դառնա։ Էլ ի՞նչ եք սպասում։ Զանգահարեք և պատվիրեք Triple Slicer-ը և ձեր հյուրասիրությունները կատարեք էլ ավելի բարձր մակարդակով։ Կտրեք, կլպեք, շերտատեք, քերեք և շատ ավելին։ Պտտեցրեք ձեր նախընտրածությամբ և անցեք գործի։ Զարմացրեք ձեր ընկերներին և հյուրերին, պտտեցրեք ձեր նախընտրածությամբ և անցեք գործի։ Դե ինչ, հետաքրքրեց ձեզ մեր առաջարկը, ուրեմն մի հապաղեք, պատվիրեք ձեր Triple Slicer-ի 3-1-ում հավաքածուն հենց հիմա